Բայց ձեզ Արևմտյան Հայաստանի պետական հեռուստաընկերություն, մի քանի խոսք կասեք ձեր ընկերոջ մասին, ինչպեսի ճանապարհ եք միասին անցել։ Մայք Կազանջյանը, Մրոդության անունով Մրոդիչ Կազանջյան, մենք մահարյա դարեգիցներ ենք եղել, ինքը ծնվել է Լիբանանի Անջար ավանում, որը մուսալերցիներից ձևավորված հայկական ավան է, և մենք պատանեկության տարիքից ծանոթ ենք եղել իրեն։ Մայքը մասնակցել է Լիբանանի քաղաքացիական պատերազմի դարիներին հայկական թաղամասերի պաշտպանությանը, այնտեղ վիրավորվել է, շատ ծանր է վիրավորվել, և իր շատ մոտ ընկերը իրեն փրկել է իր կյանքը, իրեն հասցնելով հիվանդանոց, և ինքը իր ամբողջ կյանքի ընթացքում միշտ երախտաբար է եղել այդ ընկերոջ հանդեպ, որը ինքը զոհվել է նույն պատերազմի ժամանակ։ Մայքը դա 76 թվականն է, 1976 թվականը, որից հետո մայքը շատերի նման թողեց Լիբանանը և անցավ Ֆրանսիա, և երբ սկսվեց հայկական ազատագրական պայքարը, նորակույն ազատագրական պայքարը, ասալան, մայքը շատ ակտիվ գերբով իր ներդրումը տերեց այդ պայքարում, և ես ամենայն պատասխանատվությամբ կարող եմ ասել, որ ասալայի Հայաստանի ազատագրական հայկական բանակի գործներության ամենաբեղուն շրջանում, ամենակարևոր տարերաբեղում, որը Ֆրանսիան էր այդ տարիներին, այսինքն 1980-ականների սկզբներին, հատկապես 1981 և 82 թվականի առաջին կեսը, մայքը շատ կարևոր, շատ կենտրոնական, շատ էական ներդրում է ունեցել այդ բոլոր աշխատանքների, զինվորական գործողությունների կազմակերպման, նախավարաստման, այդ ամեն ինչը, որ անհրաժեշտ է, որպեսզի այդ գործունեությունը դեղի ունենար այն ժամանակ, իսկապես շատ կարևոր և կենտրոնական է եղել մայքի դերակատարությունը, և ինքը չի շեփորահարել այդ իր այդ մասնակցությունը, բայց ով գիտի, գիտի, և այսօր ժամանակն է արդեն դա գաղտնի չի եղել, բայց այսինքն այս տարիների ընթացքում ուզում եմ ասել գաղտնի չի եղել, այն ժամանակ բնականաբար գաղտնի է, այնպես չէ, որ ոչ ոք չգիտեր, բայց ինքը բացարձակապես չէ շեփորահարում դա, բայց այսօր ժամանակն է, որ բոլորս իմանանք մայքի շատ կարևոր ներդրումը, հատկապես այդ գրկնում եմ ամենաբեղուն ժամանակվա աշխատանքներին։ Մայքը նաև 1988-ից հետո Հայաստանում, Հայաստանի Հանրապետության հռչակման և հատկապես Արցախյան ազատամարտի գործունեության մեջ ունեցել է դիպունքային կարևոր ներդրում, դրսից և նյութական և ռազմական օժանդակություն ապահովելու պարումներով, համագործակցել է և Մոնտեմերկոնյանի հետ և Վազգեն Սարգսյանի հետ անձամբ, և դա էլ չի շեփորահարվել։ Այսքանով ես ուզում եմ ասել, որ մայքը իսկապես շատ կարևոր ազգային դերակատարություն է ունեցել, և 1970-ական 80-ական թվականներին և 1990-ականների սկզբներին Հայաստանում և Արցախում, այսինքն Հայաստանում, Արցախը ներառյալ։ Մայքը շատ յուրահատուկ անձնավորություն է, մարդիկ, ովքեր այդքան մոտիկից չեն իմացել մայքի ազգային գործունեության մասին, դերեկացված չեն եղել, բայց ճանաչել են մայք անձը, մայք անհատը, չեն կարող անտարբեր լինել իր նկատմամբ, որովհետև մայքը իսկապես շատ յուրահատուկ մարդ է։ Մի անգամից ուղիղ և իր դրական գնահատականների մեջ մարդկանց և երևույթների նկատմամբ, և բացասական երևույթների նկատմամբ, բացարձակապես ինքը չէր պահում իր գնահատականը, թեկուզ մարդկանց նեղացնելու և հարաբերությունները խզելու գնով
ինքը ինչ գտնում է որ ճիշտ է կնարադում իր հայեցողությամ ինքը ասում է դա բայց ինքը այնքան գոլորիդային անձ է որ շատ հազվագյուտ են մարդիկ ովքեր մշտապես ներածած կարող են մնացած լինել իրենից ինքը այնքան գրավիչ այնքան ձգող անձնավորություն է որ մարդկանց ոչ թե մագերեսային կենսուրախություն է պատճառում, այլ մարդկանց զգացնել է տալիս, թե գյանք ասածը ինչպիսին է, այսինքն գյանքը պիտի լինի ուղիղ, պիտի լինի թափանցիկ եւ ուրախության, կենսուրախության բահին եւ սխալները մատնացույցանելու կապակցությամբ։ Այդ եղավ Մայքը իր ամբողջ կյանքի ընթացքում եւ մի շատ կարեւոր բան ասեմ, այս վերջին տարիներին Մայքը կարող եմ ասել մի քիչից էլ ավել դառնացած է բացասական երևույթներից դառնացած է եւ բավականաչափ մեգուսացվել է ինքը իրեն է մեգուսացվել։ Դա ինչի եմ ես նշում, դա նշում եմ որ ասելու համար թե ինքը անգերձ է առաջի հերթին ինքը իր նկատմամբ անգերձ եւ ազնիվ է եւ մնացած ամեն ինչի նկատմամբ այսինքն ինքը չէ փորձում այսպես ասած գներեք ժարգոնով ասած յոլա գնալ իրականության հետ եթե իրավիճակը լավն է ինքը այդ լավը ապրում է եւ փոխանցում է իր ապրումը փոխանցում է ուրիշներին բայց սխալների բարակայում ինքը դա զգում է եւ զգացնել է դալիս եւ դառնանում է եւ վերջի տարիները ցավոք ինքը ճիշտ է շատ դառնությամբ ապրեց եւ ցավոք մենք գործեցինք Մայքին եւ այսօր հրաժեշտ տվեցինք Մայքը մնում է գտնում եմ միաժամանակ եւ ազգանավեր դղա ովը չի շեպորա ով չի շեպորա արել իր գործնեությունը ինքը դա չի արել որպես իր մասին խոսվի դա արել է որովհետեւ ինքը հավանացել է որ դա պետք է արվի եւ արել է եւ Մայքը եղել է եւ մնում է ուղիղ ոչ սովորական իսկապես շատ յուրահատուկ կոլորիտային անձնավորություն սա է Մայքը եւ մնալու է այդպիսի Շնորհակալություն շատ